2004 տնտեսական առումով բավական բարդ տարի է համարում վարչապետը, այնուամենայնիվ հաջողվել է կատարել բյուջեով ստանձնած բոլոր պարտավորությունները, իսկ սոցիալական ոլորտում անգամ նախատեսվածից ավելին։ Տարին համախառը ներքին արդյունքի 9%-ի աճով է ամփոփվում, գնաճն էլ կանխատեսվածի շրջանակներում է մնացել։ Լրագրողների հարցին ի պատասխան դոլար դրամ վերջին տատանումների մասին ևս խոսել է Արայիկ Հարությունյանը։ Հարցը սուրեր, որպես որոշ գործարարծրագրերի բաժնետ էր, վարչապետը որքան վնաս է կրել։ Պատասխանը ուղիղ էր, դեռ որպես գործարար ինքը բիզնես Սա արդյունավետությունը գոնե 10 տարվա կտրվածքով է գնահատում։ Այդ ընթացքում վայրի վերումները բնական է համարում։ Այսօր էլ իր ծանոթ գործարարներին է խորհուրդ տալիս նույնը. Պետք է այդ դժվարությանը դիմանալ, ժամանակավոր է։ Իսկ հա սոցիալական ծրագրերի մասով դիմանալու մասին խորհուրդը բավարար չէ։ Բնակչությանը 2015 թվականի անակնկալներից հնարավորինս պաշտպանելու նպատակով արդեն հաստատված բյուջեի ավելի քան 65%-ը սոցիալական ծրագրերին են ուղղվելու։ 2015-ի գլխավոր մարտահրավերը սահմանների անվտանգությունն ապահովելն է համարում կառավարության ղեկավարը և տնտեսական դաշտում անորոշությունը։ Շատ դեպքերում Արցախը պետք է սպասի զարգացումներին և պարզապես կարողանա օպերատիվ որոշումներով չեզոքացնել դրսից եկող բարդությունների հետևանքները հասարակության լայն շերտերի համար։ Մեզնից պահանջվելու է 2015 թվականին ամենօրյա, ամեն ժամյա կառավարում օպերատիվ աշխատանք, ռիսկային քայլեր անհրաժեշտության դեպքում, բայց լուծումը դա տնտեսության զարգացում է։ Անհետաձգելի ծրագրերից բացի մյուս ծրագրերը կֆինանսավորվեն երկրորդ կիսամյակում, երբ իրավիճակը և դրանից բխող կառավարության ազդեցության մեխանիզմները ավելի հստակ լինեն։ Առաջի 6 ամսվա ընթացքում ֆինանսավորվեն միայն աշխատավարձներ, շինարարություն և անհրաժեշտ ծառայություններ։ Տնտեսության առաջնահերթությունները չեն փոխվի։ Սեփական եկամուտների ապահովման հարցում հանքարդյունաբերությունը արդեն միանձնյա առաջատարը չէ։ Անգամ այս տարի հարկատուների շարքում Բեսմեթլս ընկերությունը երկրորդ տեղում է հայտնվել, զիջելով Ղարաբաղ Տելեկոմին։ Սակայն դա ժամանակավոր է համարում Արայիկ Հարությունյանը։ 2015-2016 թվականներին Բեսմեթլսը կսկսի Կաշենի հանքավայրի լիարժեք շահագործումը և կրկին ամենախոշոր հարկատուն կդառնա։ Բացի այդ, հարկատուների առաջին տասնյակում արդեն հանքարդյունաբերության ոլորտի նոր ներկայացուցիչներ են տեղ գտել։ Առաջին տասնյակում հայտնվել է Գոլստարը, Կովսականի հանքը, որ արդեն նորույթ է մեզ համար։ Մենք մեծ ակնկալիքներ ունեինք, այսօր էլ այդ ակնկալիքները կա, գարաթող հանքն էլ ևս կլինի առաջին 10 խոշոր հարկատունների ցուցակում։ Շարունակվելու են էլեկտրաէներգիայի արտադրության ավելացման ուղված ծրագրերը։ Հայաստանի Եվրասիական տնտեսական միությանը անդամակցության փաստը ինչպես կանդրադառնա Արցախի տնտեսության վրա։ Թեորիայի մակարդակում ամեն ինչ պարզ է, սակայն գործնական գնահատականները հնարավոր կլինի 2015-ի կեսերին տալ, իսկ դրա հետ կապված կառավարության ծրագրերը պատրաստ կլինեն տարեվերջին, խոստանում է վարչապետը։ Առաջիկա 6 ամիսը մեզ համար լինելու է երևի հետախուզության, հետազոտության ժամանակահատված, հունիս ամսին ամբողջությամբ մենք պատկերը կունենանք դրական և բացասական կողմերի առումով։ Դրականը պետք է հիմք ունենք առաջարժվելու համար, բացասականը քայլեր ձեռնարկենք չեզոքացնելու և խնդիրը այլ դիղանակով լուծելու առումով։ Դա մինչև 2015 թվականի վերջը հաստատում ենք ունենալ։ Ընդ որում խոսքը միայն դժվարությունների մասին չէ, ԵՏՄ-ն նաև նոր հնարավորություններ է ընձեռում, որոնց ճիշտ օգտագործումից Արցախի հատկապես գյուղատնտեսությունը կարող է միայն շահել։ Գյուղատնտեսության ոլորտում արդեն գործող մի շարք տնտեսական ծրագրերի արդյունավետության մասին է խոսել Արայիկ Հարությունյանը։ Չի թաքցնում, ակնկալիքները ավելի շատ էին, ստացել են քիչ։ Որոշ դեպքերում հենց բնակչության համապատասխան արձագանքի բացակայությունն է պատճառը, սակայն վարչապետը չի մոռանում նաև, որ շատ դեպքերում պետական քաղաքականությունը չեն կարողանում տեղ հասցնել հենց տարբեր ուղակների պաշտոնյաները։ Առողջապահության պետական ծրագրերում չկա, բայց խոստանում է, հաջորդ տարի ևս հետևողական պայքար ծավալել չինովնիկական հիվանդության դեմ, դրա ամենալայն իմաստով։ Որքան գալիք տնտեսական տարին անկանխատեսելի, նույնքան էլ ասուլիսի վերջաբաններ կանխատեսելի։ Ամանորին ընդառաջ վարչապետը բարեմաղթանքներ ունի, մեծ մասը կառավարության ծրագրերին համահունչ։ Ինչ եմ ցանկանում ձեզ և մեր ժողովրդին, առաջին հերթին միշտ ասել ենք խաղաղություն, երջանկություն, հոգու խաղաղություն, ծնելիություն, աճ և հոգսերը, որը ունենալու ենք, շատ թեթև տանենք։ Սա շատ կարևոր է, որովհետև բարեկեցությունն ու երջանկությունը միայն նեղ սոցիալական տվյալ պահի խնդիրներով չի որոշվում։ Մենք շատ ավելի երկար ճանապարհ ունենք անցնելու, որպես անկախ երկիր, անկախ հանրապետություն։ Մենք ստեղծում ենք, մենք կերտում ենք պետություն, որը փոխանցելու ենք մեր ժառանգներին։ Եվ ամենակարևորը, որ այդ փոխանցումը երբ որ կատարենք, երբ որ տեղի ունենա ամենքս մեր ընտանիքում, մեր շրջապատում,
պատվով, խղճով լինենք եւ ասենք, որ այո, մենք արել ենք այն ամենը, ինչ հնարավոր էր մեր կողմից կատարել։ Խաղություն ձեզ, խաղություն մեզ, հաջողություններ եւ առողջություն եմ ցանկանում 2015 թվականին։ Նոր Հովսեփյան, Արտավազ Գրիգորյան, Սամվել Սայան, օր